ֆրանսիան նախարարության հայտարարությունը տարածել ու քեզ կապված ճամանային դիվերսիֆիկացիա կապած նաև ռուսային գործողությունների հնարավորության մասին գիտենք որ այսօր բանակցությունները շարունակվելու են դուք հարցի լուծումը ինչպես եք պատկերացնում ինչ կերպ կարող է լուծվել ես հարցի լուծումը պատկերացնում առաջին հերթին բանակցությունների ճանապարհով հապքում մեր ունեցած կարգավիճակի եւ ընդհանրապես հապք կազմակերպության գործունեության որոշակի գործունեության շրջանակներում բայց դե բոլոր դեպքերում հաշվի առնելով մեր հարևանների կիսվածքը շատ դեպքերում սադրիչ չի բացառում որ նաեւ այնպես իրավիճակ ստեղծվի որ նաեւ ուժային մեթոդով հարցը լուծվի Պարոն Աղաձարյան, հապքում մեկնարկել է արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը, ինչ ակնկալել այս նիստից, չգիտեմ, կոնկրետ հայտարարություններ, գործողություններ, հաշվի առնելով նաև, որ կարծիքներ կան, որ այս ընթացքում հապքը հապաղում է։ Չէ, հապաղելու խնդիր չկա, գիտեք ինչ, նմանատիպ իջադեպերը, ամեն միջադեպ իր սահմանումը ունի, իր գնահատականը ունի։ Սա հիմա սահմանային միջադեպ է, որը չի կարելի միանգամից բնութագրել որպես ռազմական գործողություն, եւ հետեւաբար հապքը, որը կազմակերպությունը, որը գործում է իր կանոնադրության հիման վրա, մասնակից պետությունների համարվում են մի միասնական կազմակերպություն, մի միասնական տարածք, սահման, եթե կուզեք, եւ հետեւաբար նմանատիպ խնդիրները պետք է որոշակի քննարկման փուլ անցնեն եւ հետեւաբար եւ նոր գնահատական տրվի ու գնահատականից հետո արդեն իրականացնի կոնկրետ գործողություններ։ Հիմա այդ քննարկումների արդյունքում անկասկած ինչ որ հետեւություն կգան եւ կտան եւ գնահատական գործողությունների պլան երևի թե մշակվի։ Գործողությունների պլան երևի թե մշակվի։ Հիմա ներկայացում Ադրբեջանը եւ ինչպիսի բանակցությունների ավարտ է տեսնում, այսինքն հնարական կողմի դիր քրոշում միանշանակ եվրոպական Տեհրանը դրան ես նորից ասում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ հարցը լուծվի խաղաղ ճանապարհով, որովհետև Ես պայն ոչ, ինչ զիջում են, ինչ տարբերություն, այդտեղ մենք զիջում անենք, թե որևէ այլտեղ զիջում անենք, ոչ մի զիջման Ոչ, պայմանները չի դրվում, միակ այսպես կոչված կեսվածքը, որ ունի Ադրբեջանը այս պահին, դա այն է, որ ըստ իրենց քարտեզների դա համարվում է իրենց տարածքի մի մասը, բայց փաստորեն համադրելով մեր մոտ ունեցած քարտեզները և մասնավորապես 102-րդ բազայում ռուսական ռազմաբազայում գտնվող քարտեզները հստակեցված է այս պահին համենայնդեպս, որ դա հայկական տարածք է։ Եվ հետևաբար այդ խնդիրը պետք է լուծվի այս մակարդակով։ Ես չեմ բացառում, իհարկե ես չեմ բացառում, որ Ադրբեջանը միգուցե և սադրիչ ինչ-որ նպատակներ է հետապնդում, նրա համար մեր պաշտպանության գերատեսչությունը պետք է պատրաստ լինի ցանկացած շրջադարձային իրողության և իրավիճակին համապատասխան որոշում կայացվի, բայց միջազգային հանրության առաջ, միջազգային իրավունքի տեսանկյունից այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք պետք է սպառենք բոլոր իրավական քաղաքական ճանապարհները։ Ես կարծում եմ մենք չենք սպառի դրանք և հարցի լուծումը խաղաղ ճանապարհով կլինի այնպես, որ մենք բոլորս ուզում ենք և որը որ ճիշտն է։ Ես սպասում եմ, որ պետք է իրենք հայտարարությամբ հանդես գան, օրինակի համար դիմեն Ադրբեջանի իշխանությունների, որ հնարավոր է կարճ ժամանակահատվածում ազատ են այդ տարածքները, որովհետև ամեն ինչ այնքան ճշգրիտ է, գոյություն ունեցած ժամանակին քարտեզներ, վարչատարածքային բաժանման քարտեզներ, չգիտեմ, սովետական միությունը եղել է մի պետություն, բայց Հայաստանը եղել է հանրապետություն այդ պետության մեջ։ Հայաստանում էլ այս կամ այն շրջանը մեկը մյուսից տարանջատված են իրենց սահմաններով, վարչական սահմաններով, հետևաբար նաև այն շրջանները, որոնք սահմանակից են եղել Ադրբեջանական Հանրապետության վարչական շրջաններին, այնտեղ էլ այդ սահմանները նշված եղել, չէ՞ որ այդ ամեն ինչը տնտեսական իմաստով, նաև քաղաքական իմաստով հստակեցված է եղել, և այստեղ
որևէ խնդիր չկա անհանգստանալու, որ մեր դիրքորոշումը ճիշտ է։ Պարոն Համազարյան, Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալները, անազգանները նույնիսկ կարելի է նշել։ Եթե այդքան հայտնի են այդ մարդկանց անունները, ինչու այդ մարդիկ համապատասխան չեն ենթարկվում պատասխանատվության և արդյունքը միայն հայտարարություն։ Ես չեմ կարող մեկնաբանել վարչապետի այդ միտքը, որովհետև քաղաքական իմաստով, քաղաքական գնահատական ես կարող եմ տալ։ Ես էլ եմ գտնում, որ կան մեր հայրենակիցների շարքերում մարդիկ, որոնք միգուցե ոչ դիտավորյալ, բայց իրենց վարքագծով, իրենց պահվածքով անում են գրեթե նույնը, ինչ որ կան էին հատուկ գործակալները, հիմա թե այդտեղ հանցակազմ կա, թե չկա, դա արդեն Ինչ որոշել եք չէ։ Օրինակներ կներեք, մասնապես ոչ դեպքերը, որ հայտարարությունների կատուն էին։ Որի համար։ Դե գիտեք ինչ, բանը, այդ ամեն ինչ այնքան պարզ է, որ հիմա լրացուցիչ անուններ մի ավելորդ անգամ ևս անուններ տալով մի կաթիլ յուղ լցնել լարվածության մթնոլորտին, ես չեմ գտնում նպատակահարմար։ Նախոզայում ինչու նման իրավիճակ ստեղծվեց, այսինքն փաստորեն պարզվում է պետական սահմանը հակառակորդը հատում է 3 կիլոմետր խորության մուտքին գործում երկրի սուվերեն տարածք և ինչու այսպես ասած, այսինքն խնդիրն այն է, որ Դե բնականաբար գիտեք, ցավալի իրողություններից հետո, պատերազմից հետո մենք բավականին երկար նոր սահման ենք, այսպես կոչված, արձանագրել Հայաստանի և Ադրբեջանի մեջ, որը մինչ այդ կահավորված չի եղել անհրաժեշտ մակարդակով, և այդ հսկայական տարածքը կար ժամանակամիջոցում, այսքան ժամանակամիջոցում անցած միգուցե եւ հնարավոր չի եղել կամ միգուցե մենք թերացել ենք ինչ-որ իմաստով համապատասխան միջոցառումից դրնարկելու, բայց դա չի նշանակում, երբեք չի նշանակում, որ Ադրբեջանը իրեն պետք է իրավունք վերապահի նմանատիպ քայլեր անելու։ Մենք երևի թերացել ենք կամ երևի չենք հասցրել, բայց դա նորից եմ ասում, բոլորովին չի նշանակում, որ այդպիսի քայլեր պետք է արվի մեր հակառակորդի կողմից, և ստեղ նաև ուրիշ խնդիր կա։ Ես չգիտեմ, կարողա հիշում եք, կարողա չեք հիշում, նրանք ովքեր որ չպիտի հիշեն, հիշում են, բայց դուք չեք հիշում։ Օրինակի համար ես հենց հաջորդ օրվանից 2-3 օր հետո, երբ որ առաջին օրը շփվել ձեր հետ, հայտարարել եմ, որ ես արդյունքները չեմ համարում որպես պարտություն, ես համարել եմ ցավալի իրողությունների արձանագրում, մենք կորուստներ ունենք, որը շատ տարբերակներ կան վերականգնելու, իսկ Ադրբեջանի կեսվածքը, մասնապես Ալիևի կեսվածքը, Ջահաձի կեսվածքը վկայում է այն մասին, որ իրենք գող չեն այդ արդյունքներից։ Սա պետք է արձանագրենք, որպեսզի մենք մեր քայլերի մեջ լինենք ավելի հաստատակամ և ավելի հետևողական։ Ես կարծում եմ Մինսկի խմբի շրջանակներում իրականացվող գործընթացների արդյունքում մենք լիարժեք հնարավորություն ունենք կորուստները վերականգնել։ Այո։ Լղի մասնախոսքը։ Ձեր կառավարությունը 6 ամսյա ճանապարհային քարտ է ձեր գործակալ Աղազարյան, որ նաև ենթադրում են Մինսկի խմբի գործընթացի վերականգնման արդյունք այս իմաստով։ Դե հիմա, եթե նկատել եք վերջին ժամանակ, նախ վարչապետը հանդես գա հաշվետվության, այդ 6 ամսյա ծրագրի իրականացման, բայց մյուս կողմից մենք պետք է արդեն նկատենք, նկատած լինենք, որ Մինսկի խմբի շրջանակներում համանախագահները բավականին ակտիվացված են, ակտիվացել են։ Ձեր